Ողջույն, եթերում Մուամբեն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Կարեն Գասպարյանը։ Այս տարի 12-րդ դասարանցիների համար ավարտական քննությունները էլ չի անցկացվի։ 2019 թվականի քննությունները չանցկացվելու մասին հայտարարել է վարչապետ Մամուկա Բախտաձեն այսօր տեղի ունեցած բրիֆինգի ժամանակ։ Վարչապետի խոսքով ամենակարևորը դպրոցում կրթության ստանալն է։ Կրթության նախարարությունը որոշում կայացրեց ավարտական քննությունները չանցկացնել 2019 թվականից, որը կվերաբերվի միայն 11-րդ դասարանցիներին և միայն 2020 թվականից պետք է չեղարկեն քննությունները 11-րդ և 12-րդ դասարանցիների համար։ Սա ճիշտ մոտեցում էր, չնայած բնական է, մենք շարունակեցինք խորհրդակցությունները այս թեմայի վերաբերյալ և համապատասխանաբար որոշեցինք այս տարի եթե չեղարկել ավարտական քննությունները 11-րդ դասարանցիների և 12-րդ դասարանցիների համար, հայտարարել է Մամուկա Բախտաձեն։ Սրա հետ մեկտեղ վարչապետի խոսքով դիմորդները այս տարի ազգային քննությունները կտան ինչպես կարգն է, այս համակարգում փոփոխություններ կմտցվեն 2020 թվականից։ Ովքեր են այն անձինք, որոնց ձերբակալել են գաղտնի տեսանյութերի տարածման հիման վրա։ Խոսքը 16 անձանց մասին է, մի մասի ինքնությունը պարզ է։ Նրանց թվում են ազգային շարժման շրջանների շտաբերի ներկայացուցիչները, արվում են մեկնաբանություններ ինչպես ընդդիմադիրների, այնպես էլ իշխող կուսակցության անդամների կողմից։ Այս գործով 16 մարդու ձերբակալության մասին հատուկ հայտարարություն է արվել Ներքին գործերի նախարարությունում։ Կենտրոնական քրեական ոստիկանության վարչության ղեկավարի տեղեկատվությամբ նշված անձիկը սոցիալական ցանցերի և ինտերնետ ապլիկացիաների միջոցով տարածել են անձնական կյանքի վերաբերյալ տեսանյութեր։ Նրանց մեղադրանք են առաջադրել Վրաստանի օրենսդրության 157-րդ հոդվածի առաջին և երկրորդ մասերով։ Վլադիմիր Բորցվաձեն հասարակությանը հրդորում է զերծ մնալ ամեն տեսակի հանցանքից և վերջտան նման տեսանյութերի տարածմանը, հակառակ դեպքում իրավական մարմինների կողմից կստանան համապատասխան պատիժ։ Գործի վերաբերյալ հետաքննությունը շարունակվում է, որպեսզի բացահայտեն տեսանյութեր տարածելու գործում մնացած բոլոր անձանց։ ԵՄ-ը Վրաստանի մասին հերթական բանաձևն է հրապարակել։ Փաստաթղթում քննարկում է երկրի կապը ԵՄ-ի հետ։ Գնահատվել է այն, թե ինչպես է երկրին իր տնտեսական և քաղաքական բարեփոխումներով ավելի մոտենում ԵՄ-ը։ Եզրափակիչ խոսողը մեծամասամբ դրական է, սակայն կան կետեր, որի շուրջ ԵՄ-ի կառավարությունը խորհուրդ է տալիս շարունակել աշխատել։ Այդ թվում է իրավահամակարգի անկախությունը, բարձր մակարդակի կոռուպցիան և արտահանման խթանումը։ Վրաստանի համար կարևոր քաղաքական որոշում են ընդունել կոնգրեսում։ Այս մասին խոսել է ԱՄՆ-ում այցով գտնվող Թամար Զուգոշվիլին։ Նրա խոսքով այն երկրները, որոնք բռնազատված տարածքների անկախությունն են ճանաչում, Ամերիկայի կառավարությունից չի ստանա ոչ մի աջակցություն։ Խորհրդարանի ղեկավարի առաջին տեղակալի խոսքով Ռուսաստանը ավելի ու ավելի է խորացնում բռնազատված քաղաքականությունը, խախտելով բռնազատված տարածքներում ապրող մարդկանց իրավունքները։ Զուգոշվիլին խոսել է նաև Վենեսուելայում ընթացող դեպքերի մասին և հույս հայտնել, որ Վենեսուելան նույնպես կիմիանա այն երկրների թվին, ովքեր ամբողջական են ճանաչում Վրաստանի տարածքային ամբողջականությունը։ Ջորջ Վաշինգտոնի համասարանում տեղի ունեցած հանդիպման ժամանակ խոսել են նաև խորհրդարանի հզորացման հարցերի և ընտրական միջավայրի շուրջ։ Դատական համակարգի շուրջ քննարկում է տեղի ունեցել խորհրդարանում։ Իրավական հարցերի հանձնաժողովի նախկին ղեկավար Էկա Բեսելյան տեղական և միջազգային հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչների հետ է հանդիպել։ Խոսքը վերաբերվել է այն չափանիշներին, որոնցով ընտրվել են Գերագույն դատարանի դատավորները։ Երրորդ սեկտորը իր կարծիքն է հայտնել այս հարցի շուրջ։ Ռուսաստանը չպիտի ընդունի Ստրասբուրգի դատարանի որոշումը, այսպիսին է ռուս քաղաքագետների գնահատականը։ Ռուս պատգամավորները կարծում են, որ Ռուսաստանը պարտավոր չէ իրականացնել Ստրասբուրգի դատարանի որոշումը, ըստ որի Ռուսաստանը Վրաստանի 1500 բնակչի համար պիտի վճարի 10 միլիոն եվրո։ Ռուս սենատոր Անդրեյ Կլիշյասի հայտարարությամբ որոշումը հակասահմանադրական է և Ռուսաստանն ունի համապատասխան լծակներ։ Ռուս պատգամավորների մեկնաբանությունները գնահատում են Թբիլիսիում։ Արտարադատության նախարար Թեացուլուկյանին հայտարարել է, որ Ռուսաստանը եվրոպական օրենսդրության մի մաս է և պարտավոր է որոշմանը ենթարկվել, իսկ վրաց պատգամավորները հայտարարում են, որ ամեն ինչ կանեն, որպեսզի Ռուսաստանը պարտավորացությունը իրագործի։
Թբիլիսիում 6 մարդու թունավորման պատճառը գազի ոչ մոնտաժումն է եղել։ Խոսքը երեկոյան Թեմքայի 3-րդ միկրոզանգվածում տեղի ունեցած դեպքի մասին է։ Ղազտրանսգազ Թբիլիսին հայտարարում է, որ նրանց կողմից 2 անգամ եղել է զգուշացում։ Փորձագետների կողմից տրված ստացականի վրա հստակ նշած է, որ մայիսի 4-ին և դեկտեմբերի 12-ին ընտանիքին զգուշացրել են գազի չլինելու համար։ Հիշեցնենք, որ բնակելի տներից մեկում թունավորվել է 6 մարդ, նրանց թվում կան նաև երեխաններ։ Շտապօգնությունը երեխաններին տեղափոխել է Իաշվիլու բուժկենտրոն, իսկ ընտանիքի մնացած անդամները բուժօգնություն են ստանում 5-րդ հիվանդանոցում։ Բժշկի խոսքով վիճակը կայուն է և նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Ինչ վերաբերվում է Քեթևան Ծամեբուլի փողոցի վրա տեղի ունեցած ողբերգությանը, տանտերը, որտեղ մահացել էր 7 մարդ, մի քանի ժամ պատասխանում էր հետաքննիչների հարցերին։ Ալեքսանդրը Մուրադովին Իսանիի ոստիկանության շենքից հավանաբար հեռացրել են հատուկ դռնից, ինչի հետևանքով լրագրողները հնարավորություն չեն ունեցել ձայնագրել նրա մեկնաբանությունը։ Գործի հետ կապված հետաքննվել է նաև այն միջնորդը, որի միջոցով Մուրադովը տունը նրանց տվել էր վարձով։ Ոստիկանությունն էին կանչվել նաև Ղազտրանսգազ Թբիլիսի աշխատակիցները, տեղի բնակիչները և այն մարդիկ, ովքեր ոստիկանությանը տեղեկացրել էին դեպքի մասին։ Գազի ներքին համակարգի տեղադրման կարգավորման կարևորության մասին է խոսել էներգոմբուդսմենը։ Սալոմե Վարդիաշվիլու հայտարարությամբ առկա կարգավորումները անվտանգության մարտահրավերներին չեն պատասխանում։ Էներգոմբուդսմենի խոսքով վերջին շրջաններում տեղի ունեցած ողբերգությունները հստակ նշում են այն, որ համակարգում կան խնդիրներ, որոնց լուծումը պիտի տրվի բացառապես կոմպլեքսային փոփոխությունների արդյունքում։ Սալոմե Վարդիաշվիլու տեղեկատվությամբ հավանաբար երկուշաբթի օրը խորհրդարանում տեղի կունենա հանդիպում, որի ժամանակ կքննարկեն նախաձեռնություններն ու հետագա ծրագրերը։ Այսօրվանից քաղաքացիները 1 ամիս մինչև մարտի 1-ը նոր ID քարտեր կարող են ստանալ անվճար։ Արդարադատության նախարարի խոսքով ID քարտերը քաղաքացիները 1 ամսվա ընթացքում կարող են ստանալ ամբողջ երկրի մասշտաբով։ Այսօր ամենաշատ թղթեր ինքնության փաստաթուղթ ունեն Թբիլիսիի բնակիչները։ Ցանկացողները կարող են դիմել արդարադատության տներ ու պետական ծառայությունների զարգացման կենտրոններ։ Քաղաքական 20 կազմակերպություն մեծամասնական համակարգի անհապաղ վերացման համար սկսում է ստորագրահավաք։ Ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչներն այսօր հարցը բարձրացրեցին խորհրդարանում և պահանջեցին նախնաձեռնության գրանցում ու համապատասխան հարցաթերթիկների փոխանցում։ Նրանց խոսքով ըստ օրենքի հարցաթերթիկները պիտի փոխանցեն 1 շաբաթվա ընթացքում, որից հետո պլանավորում են 1 000 000 ստորագրություն հավաքել, որպեսզի եկող խորհրդարանական ընտրություններն անցկացվի համամասնական կարգով։ Ըստ նրանց սա արդար խորհրդարանի և քաղաքացիների կամքի համաձայն շարժվելու միակ ուղին է։ Ֆինանսների նախարարության հետաքննության ծառայությունն անօրինական ձեռնարկության համար 2 մարդու պատասխանատվության է ենթարկել։ Հետաքննության արդյունքում պարզ է դարձել, որ մեղադրյալներն իրենց գործունեությունը ծավալել են ապօրինի, խուսափել են հարկ վճարելուց և առանց պետական գրանցման առևտրական գործեր արել, մասնավորապես օտար ինտերնետ խանութներից սիստեմատիկաբար ձեռք են բերել թանկարժեք ժամացույցներ և Վրաստանում ռեալիզացրել, նրանց սպառնում է 5-ից 8 տարի ազատազրկում։ Վերջին տվյալներով գրիպի և կարմրուկի վարակի դեպքերը զգալիորեն նվազել է, սակայն հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնում հայտարարում են, որ վտանգը դեռ կա։ Զգալիորեն նվազել է ինչպես հոսպիտալացման, այնպես էլ դիմորդների ցուցիչները։ Հունվար ամսին 972 մարդ վարակվել է կարմրուկով, սակայն վերջին տվյալներով հաճախականությունը նվազում է։ Կենտրոնի հորդորով նախանշանների դեպքում անպայման դիմել բժշկին։ Ամիրան Գամգրելաձեն ևս 1 անգամ խորհուրդ է տալիս պատվաստվել կարմրուկի դեմ։ Պատվաստումը անվճար է և հնարավոր է պատվաստվել նաև ոչ աշխատանքային օրերին։ Ժնևում Վրաստանի օթի որակի քաղաքականության ուղղությունը հիմնականում դրական են գնահատել։ Բնապահպանության քաղաքականության 24-րդ նիստին Վրաստանի բնապահպանության և գյուղատնտեսության փոխնախարարը նշել է, որ երկրի բնապահպանության ուղղության բարելավման վրա ակտիվ աշխատում են։ Նիստին մասնակցում էին մոտ 60 երկրների պետական և հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ։
Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցտեսություն։